Եվրոպայում տասնյակ մարդկանց մահվան պատճառ դարձած գերմանական Էշերիխիա-կոլի հիվանդությունն ամբողջ աշխարհում կասկածներ է առաջացրել սննդի անվտանգության տեսանկյունից։ Միացյալ Նահանգներում հատուկ գործակալություններ են աշխատում կեղծ մթերքից մարդկանց զերծ պահելու համար։ Սննդի և դեղորայքի դաշնային գործակալությունից դա կարասի խոսքերով կեղծ սնունդը դրսևորում է երկու ձևերով. առաջինը՝ մթերքի սխալ կշռով, և երկրորդը՝ ավելի ցածր որակի մթերքով։ Առավել տարածված կեղծ մթերքներն են ձիթապտղի յուղը, մեղրը և ծովամթերքը։ Դեյվիդ Շոն ներգաղթի մաքսային հարկադրման հատուկ գործակալ է, նա ստուգում է սնունդը մինչև այն կհասնի մեր սեղանին։ Այս պանիրը կանգնեցվել է Մայամիի պահեստում։ Սննդի և դեղորայքի դաշնային գործակալությունը ստուգում է երկրի ներկմուծող տարեկան 10 միլիոն մթերքի միայն 1%-ը, և ըստ գործակալ շոուի դա է պատճառը, որ սննդի կեղծիկը հեշտ է շահութաբեր եղանակ է կազմակերպած հանցավորության համար։ Կալիֆոռնիական արտադրող SK Foods-ը հետաքննվել է Kraft և Heinz ընկերություններին ժամկետանց լոլիկ արտադրանք վաճառելու համար։ Մեկ այլ դեպքում ոչխարի կաթից պատրաստված պանիրն իրականում եղել է կովի կաթից պատրաստված պանիր, իսկ մեղրը բացված էր եգիպտացորենի օշարակով։ Այս բոլոր ապրանքատեսակները վաճառվել են թանկ գնով, որպես 100% մաքուր մթերք։ Բժիշկ Ջոն Սփինգը աջակցել է Միչիգանի պետական համալսարանում մաքսանենգության դեմ և մթերքի պաշտպանության ծրագրի ստեղծմանը, սա երկրում մաքսանենգության դեմ ուղված ռազմավարության առաջին դեպքն է։ Սփինգը մտահոգված է, որ եթե հիմա չկարողանանք վերահսկել այն, ապա բազմաթիվ կյանքեր կլինեն վտանգված։ Սխալ պիտակավորում եկամուտը մեծացնելու համար, թե փչացած մթերքը վաճառելու համար սննդի կեղծիկն ազդում է բոլորի վրա և անհրաժեշտ է դրա դեմ պայքարել։ Արսեն Խարացյան, Ամերիկայի Զայն, Վաշինգտոն։ It's not vinegary. It's truly something.